Բարի ձեզ, Նարինե Կիրակոսյանի աշխարհը YouTube-յան ալիքի հետևողներ։ Պլաստիկ և ապակյա ու թղթի տեսակավորված մի խոսքով աղպաթափության արկղերի մասին է ուզում անդրադառնալ։ Աղպարկղերը նախկինում Բաքում էին դրած, մենք մտածեցինք, որ հանել են ընդհանրապես, այդ նոր գալուց նկատեցի, որ իրենց ասած առաջ են քաշե ընտրությունների կապակցությամբ, երևի արդյունքները նկատի ունենալով բերել են Տիգրան Պետրոսյան փողոց, ես էլ հայտնի Նիկոլական Հայկոնա, որ մասնավոր բան է անում, այնպես Նիկոլ նկարն է քամակին խփած, հեծանիվի նկատի ունեմ, ոչ թե Հայկոյի, ասիթի մոտ փողով բերներ ա փոխադրում, ասես մի անգամ ասի Հայկ, ասում եմ գոնե գիտես անունդ ոնց ա գրվում, ասես տարերը չգիտի, ասցին անգրագետ ա, պրինցիպի իրա կողնորոշումից պարզ դառավ, թե եռագույն դերոշից դերոշաթե լավ, մի վաժն, ես էլ սովորական այսպես ասած աղբարտերն են, կարճ ասած այս պլաստիկը բանը պիտի Բաքում լինեն, հիմա ընդել կնկարեմ, թե որտեղ են եղել, չգիտեմ, դա կարտոնը ոնց որ լավ բան ա, մապակու կափարիչը ջարդել են, դե մենք էս բան ենք, ու մեջը պլաստիկ են լցրել ժողովուրդը, խնդրեմ, նայեք, ապակի, պլաստիկ, հա դե տարբերությունը մեզ չի, ես է պլաստիկն ա, ուզում եմ նայեմ մեջ ինչ են լցրել, չէ, ստե հիմնական պլաստիկ են լցրել, պլաստիկ, դել տեսակ ստվարաթուղթ են լցրել, էր չէ, սենց ուրախ ապրում ենք, էլի, վերջին օրը Հայաստանում, ես էլ աղբարտերը իրար հետևից հավեսով շարված, տակ, լավ, երևի գնանք հին տեղն էլ նկարեմ, որ լրիվ ինտերես է լինի, ես էլ մեր հոգրիկ ծառուղին, ստեղելը շենք չեն դրել, Դավթաշինը նախկինում կարգին թաղեր, հիմա ինչքան պուճախ գտնում են, շենք են դնում, չգիտեմ, կարույցներ են դնում, մենք ես մասում չկա, բայց են ձորի բերանը, էլ ասեղ գցելու տեղ չկա, այսպես, ասեղը որն է, այսինքն ինչ տեսե, վրեն բան են խրճեք է, է խրճեք է, խրճեք էլ են, ինչ ասում, երևի եսա հայերը ոգևորված ալամաշխարից, թապով, նավերով, չգիտեմ, հրթիրներով, բանով, թապով գալու են լցվեն Հայաստան, սնայաց առայժում սարկազմ ինստումա գնահատեցիք, հակարակ պրոցեսնա, արտապախի, բա ինչ անել, որ սերձվածողի բանում մնան ես ծաղրանը կարիկի, մի խոսքով, կարելի է կարծել թեմայի չեղվել եմ, աղպա արկղերը պտի ծուստայ, բանից եմ, պալիցիկայից եմ խոսում, տարբերությունը մեզ չի, լավ գնամ են տեղ, Բաքի էտ հատված ունում ենք, որտեղ առաջ էտ աղպարկղերը, այդ աղպարկղերը գրական արտահայտվենք, դրված էին, իրենք հանգիստ ու անշարժ դրված էին այստեղ, ոչ մեկին կարծես թե չէին խանգարում, բայց ըստ երևույթին մեքենաների լրացիչ կայանման հարց է ծակել, թե ինչ է եղել, հրամայել ընտրություններից հետո իրենց առաջ քաշեցին, տարան բան, այս էլ եսպես, են խոսքով, այդքան բանն էի ուզում ձեզ ասել, մեր բակային կենցաղային ստից նորություններ, լավ,